Վիեննան հետպատերազմյան դիվանագիտության հարթակ Նախագահ Սարգսյանի պահանջներն ու դրանց արտացոլումը ԵԱՀԿ Մինսկի խմբի հայտարարության մեջ։ Այժմ բոլորը պետք է կյանքի կոչեն իրենց ստանձնած պարտավորությունները։ Ինչպես է Բաքուն, փորձում մարսել ռազմական ու դիվանագիտական հարվածներն ու ընդունել ԱԼԻԵՎԻ ԵՌԱՉԱՓ ՁԱԽՈՂՈՒՄԸ։ Եկան, տեսան, պատմեցին։ Զենք եմ տեսել ու լարվածություն, որ կա սահմանին։ Անորոշություն, զարմանք եւ հիացում։ Արցախցիներն այլ են, նրանք միշտ ժպտում են։ Ռեպորտաժներու հոդվածներ, որոնք պատմում են պատերազմի ու խաղաղության սահմանագծին ապրող Արցախցու մասին, քառորդյա պատերազմը, օտարների հարազատ հայացքով։ Խոշոր ռազմավարական հարցեր հետագա զարգացման հեռանկարով Երևանում էին ԵԱՏՄ երկրների վարչապետները։ Շատ կարևոր է, որ ընդունվող որոշումները լինեն շոշափելի։ Ինչ նոր ուղիներ ընտրվեցին եւ զարգացման որ ոլորտները նախանշվեցին ամրապնդելու համար Եվրասիական հարավանությունը։ Ռևոլյուցիոն վճռականությամբ եւ էվոլյուցիոն հաստատակամությամբ Հայաստանը թևակոխում է փոփոխությունների նոր փուլ։ Անկախ նրանից, ռազմական գործողություններ են եղել թե ոչ, մեր երկրում այդ փոփոխությունները պետք է ընդառնան։ Սահմանադրության բարեփոխումներով սկսված եւ փետրվարյան ելույթով նախագծված ճանապարհային քարտեզը կյանքի է կոչվում թափանցիկ ժողովրդավար ու առանց ցնցումների էկոնոմ ռեժիմի հայկական կոնցեպտը։ Հարուստ փորձ արդյունավետ կառավարում շահութաբերության հեռանկար ձկնաբուծության ոլորտում։ Կա ոնց որ անվտանգության մայրական կազմ, որի միջոցով մենք կարող ենք մշտապես ստանալ նոր սերունդներ այդ ձկան։ Ռազմավարություն, որ կվերականգնի Սևանալճի իշխանի պաշարը, բիզնես հոտառություն, որ կբերի արտադրության նոր ոլորտի զարգացմանը։ Հիմա արդեն տղաները սկսել են ձկնգիտի ստացումը։ 21-րդ դարի ձկնապուծության հայացքն ուղղված է իշխանամետ տնտեսությանը։ Մշտական կամ առևլագույնը 75 տարի պահպանություն եւ գրեթե 1 դարյա պատմություն։ Համակարգել ենք բոլոր գործերը, որպեսզի կարողանանք հեշտությամբ գտնել։ Երբ ստեղծվեց դատական դեպարտամենտը, ինչ նոր խնդիրներ դրվեցին կառույցի առաջ, ինչ փոփոխություններ ենթարկվեցին ու ինչ նախագծվեց դատական մենեջմենթում։ Բանաձևը, Կիրակի 3-ին 8-ին